Եթերում 02-ի հերթական թողարկումն է, բարև ձեզ, թողարկման սկզբում ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Սեպտեմբերի 16-ին Եվրոպոլը եւ Հայաստանը ստորագրեցին ռազմավարական համագործակցության համաձայնագիր ընդլայնելու համագործակցությունը անդրսահմանային հանցավոր գործունեության դեմ պայքարում։ Համաձայնագիրը երկու գործընկերներին հնարավորություն կտա աշխատել այնպիսի առանցքային ոլորտներում, ինչպիսիք են միգրանտների մաքսանենգությունը, կիբերհանցագործությունը, թմրանյութերի ապօրինի շրջանառությունը, ակտիվների վերականգնումը, փողերի լվացումը, կազմակերպված գույքային հանցագործությունները եւ մարդկանց թրաֆիքինգը։ Համաձայնագիրը երկու կողմերին հնարավորություն կտա փոխանակել ընդհանուր ռազմավարական հետախուզության վերաբերյալ, ինչպես եւ ռազմավարական եւ տեխնիկական օպերատիվ տեղեկություններ բացառությամբ անձնական տվյալների։ Եվրոպոլ կգործուղվի Հայաստանի Հանրապետության կապի սպա։ Ռազմավարական համագործակցության մասին այս համաձայնագրի ստորագրմամբ ավարտվում են լուրջ եւ կազմակերպված հանցավորության դեմ համատեղ արդյունավետ պայքար ծավալելու վերաբերյալ հաջող բանակցությունները Հայաստանի եւ Եվրոպոլի միջև։ Համաձայնագրի ուժի մեջ մտնելուց հետո համագործակցության այս նոր մակարդակը կարևոր կլինի ինչպես Եվրամիության, այնպես էլ Հայաստանի համար առաջնահերթ համարվող հանցավորության ոլորտներում գործունեություն ծավալելու առումով։ Նշենք, որ Եվրոպոլը հանդիսանում է Եվրոպական միության իրավապահ համագործակցության գործակալություն։ Գրասենյակը գտնվում է Հաագայում։ Եվրոպոլը աջակցում է Եվրոպական միության 27 անդամ երկրների ահաբեկչության, կիբերհանցավորության ու հանցավորության եւ կազմակերպված հանցավորության այլ ծանր ձևերի դեմ պայքարում։ Եվրոպոլն աշխատում է նաև Եվրոպական միության ոչ անդամ երկրների եւ միջազգային կազմակերպությունների հետ։ Հայաստանի հետ ստորագրված համաձայնագրի նպատակն է աջակցել Եվրոպական միության անդամ երկրներին եւ Հայաստանի Հանրապետությանը երկու եւ ավելի անդամ պետություններ ընդգրկող ծանր հանցագործությունների կանխարգելման գործում եւ դրանց դեմ պայքարում, ինչպես եւ ահաբեկչության ու հանցավորության այնպիսի տեսակների դեմ պայքարում, որոնք վերաբերում են Եվրոպական միության կողմից իրականացվող քաղաքականությամբ սահմանված ընդհանուր շահերին, մասնավորապես իրավապահ մարմինների միջև տեղեկատվության փոխանակման միջոցով։ Թողարկումը շարունակենք քրեական քրոնիկոնով։ Ոստիկանության Նոր-Նորքի բաժնի եւ Ավանի բաժանմունքի ծառայողների արագ կողմնորոշման եւ հմուտ գործողությունների արդյունքում բնակարանային գողությունը բացահայտվեց թարմ հետքերով։ Հենց դրա շնորհիվ էլ գողոնն ամբողջությամբ հայտնաբերվեց։ Սեպտեմբերի 14-ին ժամը 18:40-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնից Նոր-Նորքի բաժնում բնակարանային գողության վերաբերյալ հաղորդում է ստացվել։ Ոստիկանությունը հազանգած օտարերկրյա քաղաքացին հայտնել էր, որ նույն օրը ժամը 13-ից մինչև 18:20-ն ընկած ժամանակահատվածում տան դուռը բացել են, փող ու գուլպա գողացել։ Դեպքի վայր Մոլդովական փողոցի շենքերից մեկը մեկնած օպերատիվ քննչական խմբերը պարզեցին, որ բնակարանի դուռը բացել են հարմարեցված բանալիով։ Նոր-Նորքի բաժնի եւ Ավանի բաժանմունքի քրեական հետախույզներն անցան օպերատիվ միջոցառումների։ Ոստիկաններն այսպես ասած սանրեցին տարածքը։ Տվյալներ ունեին, որ բնակարան մտած անձը կամ անձինք դեռևս Նոր-Նորքում են։ Հարակից բակերում իրականացված որոնողական աշխատանքի շնորհիվ նրանք հայտնաբերեցին Երևանի տարբեր թաղամասերում բնակվող երկու տղամարդու՝ 32 եւ 37 տարեկան։ Նրանք կասկածանքով բերման ենթարկվեցին ոստիկանության Ավանի բաժանմունք ու խուզարկվեցին։ Նրանցից ավագի խուզարկությամբ հայտնաբերվեցին օտարերկրացու բնակարանից գողացված փողն ու գուլպաները, ինչպես եւ դանակ, ձեռնոցներ, բանալի, դուռ բացելու հարմարանքներ եւ այլն։ Դեպքի առթիվ տարածքային քննչական բաժնում քրեական գործ է հարուցվել։ Բերման ենթարկվածները ներկայացվել են քննչական բաժին ու ձերբակալվել։ Բնակարանային գողության հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները համագործակցելով Երևան քաղաքի վարչության գործընկերների հետ բացահայտել են ապօրինի թմրաշրջանառության մի ողջ շղթա։ Լայնածավալ գործողությունների մանրամասները տեսանյութում։ Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության եւ Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի ծառայողների ձեռնարկած ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ տեղեկություններ ստացվեցին։ Փաստական տվյալների համաձայն Երևանում բնակվող 37-ամյա մի տղամարդ մայրաքաղաքի տարբեր թաղամասերում մեթամֆետամին տեսակի թմրամիջոց է թաքցնում Տելեգրամի միջոցով վաճառելու համար։ Նա հայտնաբերվեց, բերման ենթարկվեց ու խուզարկվեց։
ենթարկվեց։ Տղամարդու մոտ մեթամֆետամին կար։ Այնուհետև թաքստոցներից հայտնաբերվեցին 12 փաթեթ լցված մեթամֆետամինով։ Օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվեցին, որոնց արդյունքում հայտնի դարձավ, թե ումից է 37-ամյա տղամարդը ձեռք բերել մեթամֆետամինը։ Խոսքը Մայրաքաղաքում բնակվող 23-ամյա մի աղջկա մասին է, որը Երևանի Ռուբինյանց փողոցում հայտնաբերվեց ու կասկածանքով բերման ենթարկվեց։ Նրա անձնական խուզարկությամբ ևս մեթամֆետամին հայտնաբերվեց։ Աղջիկը կալանավորված է։ Անհրաժեշտ էր պարզել, թե 23-ամյա աղջիկն իր հերթին ումից է ձեռք բերում, ապա իրացնում թմրամիջոցը։ Ոստիկանության ծառայողների միջոցառումներն այս դեպքում ևս արդյունք տվին։ Պարզվեց աղջկան թմրամիջոց իրացնողի ինքնությունը։ Սեպտեմբերի 8-ին 37-ամյա տղամարդը հայտնաբերվեց Մայրաքաղաքի Թբիլիսյան խճուղում ու կասկածանքով բերման ենթարկվեց։ Նրա խուզարկությամբ ևս մեթամֆետամին հայտնաբերվեց։ Հարուցված քրեական գործի շրջանակներում թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության, Երևան քաղաքի վարչության եւ կենտրոնական բաժնի ծառայողները դատարանի որոշմամբ խուզարկեցին նրա բնակարանը, հայտնաբերելով ընդհանուր 37 գրամից ավելի մեթամֆետամին, 26 գրամից ավելի մարիխուանա, 6 գրամից ավելի չորացված հալյուցինոգեն սնկեր, 2 գրամից ավելի ափիոն, էկստազիի հաբեր եւ այլն։ 37-ամյա տղամարդը կալանավորվել է։ Նշանակվել են փորձաքննություններ, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Շարունակում ենք թողարկումը։ Թափառաշրջիկ ու մուրացիկ երեխայի ապագան կանխատեսելի է ու ոչ մի լավ բան չի ենթադրում։ Փորձը ցույց է տալիս, որ երեխաները սովորաբար փողոցում են հայտնվում մեծահասակների թեթև ձեռքով, երբեմն պարզապես դրդմամբ, շահույթ ստանալու նպատակով։ Այս կերպ ընտանեկան մթնոլորտից, սիրուց ու հոգատարությունից զուրկ երեխան զրկվում է նաև դաստիարակությունից, չափահաս կյանքին ինտեգրվելու հնարավորությունից։ Ոստիկանության գործառույթների մեջ է նաև երեխաներին արատավոր ու անհեռանկար երևույթներից զերծ պահելը։ Մուրացկանությամբ, թափառաշրջիկությամբ, ինչպես եւ տարբեր իրեր վաճառող անչափահասների, նրանց հակաիրավական գործունեության դրդող անձանց հայտնաբերելու նպատակով ոստիկանության հասարակական անվտանգության ապահովման գլխավոր վարչության, անչափահասների հանցավորության եւ ընտանիքում բռնության կանխարգելման վարչության նախաձեռնությամբ սեպտեմբերի 7-ին ու 10-ին Երևանում իրականացվել է ստուգայց շրջագայություն։ Կանխարգելիչ միջոցառումների ներգրավվել են նաեւ ոստիկանության տարածքային բաժինների մասնագիտացված ստորաբաժանումների եւ բարեկային ոստիկանները։ Հայտնաբերված անչափահասների հետ ոստիկանության անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման ստորաբաժանումների ծառայողները անցկացրին կանխարգելիչ բնույթի զրույցներ, նրանց նման օրինակ վարքագծի դրսևորմանը նպաստող պատճառները վերհանելու նպատակով։ Բացի այդ, ոստիկանության ծառայողները համագործակցելով շահագրգիռ կառույցների հետ կանխարգելիչ աշխատանքներ են իրականացնում անչափահասների ընտանիքների անդամների հետ, երեխաներին արատավոր երևույթներից զերծ պահելու համար։ Նման օրինակ միջոցառումները պարբերական են։ Գիտակից քաղաքացին գիտակից է նաև որպես վարորդ եւ հասկանում է, որ օրենքներն ու կանոնները քաղաքակիրթ եւ անվտանգ երթևեկության համար են։ Իհարկե, ամեն պահի ճանապարհի ամեն մի հատվածում անհնար է ոստիկանը ապահովելն ու կարգազանց վարորդներին հայտնաբերելը։ Հենց նման վարորդներին վտանգավոր օրինազանցություններից զերծ պահելու համար է ստեղծվել համացանցային նոր հարթակը, որը հնարավորություն կտա բոլոր քաղաքացիներին հսկելու երթևեկը, իսկ ոստիկանությանը հայտնաբերելու եւ պատասխանատվության ենթարկելու անգիտակից կարգազանցներին։ Ոստիկանությունն ինչպես հանցագործությունների նախականխման, կանխման եւ բացահայտման գործում, այնպես էլ հասարակական կարգն ու անվտանգ երթևեկությունն ապահովելիս բազմապիսի միջոցառումներ է ձեռնարկում։ Սակայն տարատեսակ հանցանքներից ու զանցանքներից զերծ մնալու, նաեւ հանրության իրավագիտակցությունը բարձրացնելու համար անչափ կարեւոր է հասարակության աջակցությունը։ Քիչ չեն դեպքերը, երբ քաղաքացիները տեսնելով, թե ինչպես է վարորդը կոպտորեն խախտում երթևեկության կանոնները, բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորում մյուս վարորդների ու հետիոտների նկատմամբ, տեսանկարահանում են եւ տեսանյութը հրապարակում սոցցանցերում։ Այդ օրինակ հրապարակումների շնորհիվ հայտնաբերվել եւ վարչական պատասխանատվության են ենթարկվել, այսպես ասած, մրցավազքերի ու դրիֆտների սիրահար կարգազանց վարորդներ եւ ոչ միայն նրանք։ Նման արձագանքները նաեւ փորձագետների կարծիքը հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ այս տարվա հուլիսից քաղաքացիներին հնարավորություն է ընձեռված բջջային հեռախոսով արձանագրել ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները եւ ուղարկել ճանապարհային ոստիկանության խախտումների արձանագրման կենտրոն։ Հավելվածները ներբեռնելու համար անհրաժեշտ է Active Society.am կայքում անցնել նույնականացում,
Կայքը ինքը եռալեզու է, հայերեն, անգլերեն, ռուսերեն։ Նույնականացման համար անհրաժեշտ է նույնականացման քարտ կամ բջջային նույնականացման քարտ։ Գրանցվելուց հետո համակարգը պահանջում է ներբեռնել այն հեռախոսահամարը, որով պետք է ներբեռնվի հավելվածը։ Հաջողությամբ գրանցվելուց հետո հնարավորություն է տրվում Google Play Market-ից կամ Apple App Store Market-ից ներբեռնել հավելվածը։ Ներբեռնելուց հետո մեզ հնարավորություն է տրվում ընտրել այն լեզուն, որով պետք է աշխատենք, հայերեն, ռուսերեն, անգլերեն։ Լեզուն ընտրելուց հետո մեզ պետք է հանրային ծառայության համահանիշով մուտք գործել նորից համակարգ։ Ստացված SMS հաղորդագրությունով համակարգը ակտիվացնելուց հետո մենք ունենում ենք աշխատանքային 3 ռեժիմ։ Տեսանկարահանման դեպքում տեսանյութը պետք է գրվի 61 վայրկյանից ոչ պակաս։ Պետք է հստակ ընթերլենի լինի պետհամահանիշը մեքենայի, որին խախտումը արձանագրում է, եւ խախտման տեսակը։ Օրինակ հոծ գծի խախտում է, կարմիր լույս է անցել։ Լուսանկարահանման դեպքում նորից հստակ էլի պետք է արձանագրվի խախտող տրանսպորտային միջոցի պետհամահանիշը, խախտման տեսակը եւ լուսանկարումից հետո խախտումը ավտոմատ ուղարկվում է խախտումների արձանագրման կենտրոն։ Նշենք, որ համակարգն ինքնին ֆիքսում է նաև տեղն ու ժամը։ Ճանապարհային երթևեկության կանոնի խախտումն արձանագրելուց հետո տեսագրությունն ուղարկվում է ճանապարհային ոստիկանության խախտումների արձանագրման կենտրոն, որտեղ էլ որոշվում է վարորդը խախտել է կանոնը թե ոչ, եւ եթե այո, ապա վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրությունը սահմանված կարգով ուղարկվում է վարորդին։ Օգտատերերին ծանուցումների միջոցով հասանելի է լինում նաև իրենց կողմից արձանագրված խախտումների պատմությունը։ Հարկ է հիշել, որ եթե մեկ ամսվա ընթացքում նույն տրանսպորտային միջոցի վերաբերյալ ներկայացված տվյալներով 2 անգամ վարչական տուժի որոշումը մերժվի, հավելվածից օգտվելու օգտատիրոջ իրավունքը 2 ամսով կսահմանափակվի։ Իսկ եթե մեկ ամսվա ընթացքում մերժվի 5 եւ ավելի անգամ ներկայացված տվյալների արդյունքում վարչական տույժ ներկայացնելու որոշումը կամ այլ կերպ ասած խախտումը չհիմնավորվի, ապա այս դեպքում նույնպես հավելվածից օգտվելու օգտատիրոջ իրավունքը սահմանափակվում է 2 ամսով։ Համակարգի գործարկումից մինչ օրս գրանցվել են 100-ից ավել օգտատերեր, որոնց շնորհիվ կազմվել են մի շարք վարչական իրավախախտումներ։ Վարորդներին հորդորում ենք խստագույնս պահպանել երթևեկության կանոնները, չմոռանալով, որ ոստիկաններից ու տեսախցիկներից զատ այսուհետև երթևեկությունը վերահսկում են նաև քաղաքացիները։ Շարունակում ենք թողարկումը։ Նախորդ տարվա արդյունքներն ամփոփելիս ներկայացվեցին նաև հատուկ հանձնաժողովի կողմից տարբեր ծառայությունների գծով լավագույնը ճանաչված աշխատակիցները։ Համայնքային ոստիկանության 2020 թվականի լավագույն տեսուչը ոստիկանության Կոտայքի բաժնի Գառնիի բաժանմունքի ծառայող Արմեն Ավետիսյանն է։ 2020 թվականի համայնքային ոստիկանության լավագույն տեսուչ անվանակարգում ոստիկանության հատուկ հանձնաժողովը ծառայողական բարձր ցուցանիշները հաշվի առնելով լավագույնը ճանաչեց Կոտայքի բաժնի Գառնիի բաժանմունքի համայնքային ոստիկանության տեսուչ Արմեն Ավետիսյանին։ Ոստիկանության ավագ լեյտենանտ Արմեն Ավետիսյանը 2020 թվականի 12 ամիսների ընթացքում հայտնաբերել է հետախուզվողի բացահայտել հանցագործության 31 դեպք, այդ թվում ավազակության 3, անասնագողության 2, անձնական ունեցվածքի գողության 6, բնակարանային գողության 12, զենգզինամթերքի հայտնաբերման 1, թմրամիջոցների ապօրինի շրջանառության 2 և ծեծի 5 դեպք։ Տարվա ամենապատասխանատու ու ծանր շրջանը Արցախյան երկրորդ պատերազմի 44 օրերն էին։ Ավետիսյանը ծառայակից ընկերների հետ սկզբում մասնակցեց Քարինտակ և Մսմնա գյուղերի, իսկ ավելի ուշ արդեն Ասկերանի շրջանի ինքնապաշտպանական մարտերին։ Համայնքային ոստիկանի գործառույթները տարաբնույթ են, ահազանգով դեպքի վայր մեկնելուց քաղաքացիների դիմում բողոքներին արձագանքելուց մինչև հանցագործությունների և վարչական իրավախախտումների բացահայտումը, դրանց նախականխմանն ու կանխմանն ուղղված գործողությունները։ Հանցագործության մեջ կասկածվող և հետախուզվող անձանց մասին տեղեկություններ ձեռք բերելու, տուժողների ու հափշտակված իրերի մասին տվյալներ ճշտելու նպատակով համայնքային ոստիկանները գրություններ են ստանում իրավապահ տարբեր ստորաբաժանումներից, քրեական հետախուզությունից մինչև քննչական ծառայություն, և Ավետիսյանը մեծ պատասխանատվությամբ է վերաբերվում իր աշխատանքին։
Շուրջ 10 տարի ծառայում եմ ոստիկանությունում, 2011 թվականի ծառայության եմ անցել ոստիկանության Կոտայքի մարզային վարչության ուղեկցող դասակում, 2018 թվականին ոստիկանության կրթահամալիրի քոլեջն ավարտելուց հետո ծառայության եմ անցել ոստիկանության Կոտայքի բաժնում որպես համայնքային ոստիկանության տեսուչ։ Քրեական հետախուզության բաժանմունքից տարածքում կատարված հանցագործության վերաբերյալ գրություն է ստացվել։ Արմեն Ավետիսյանին բաժանմունքի պետն իր մոտ կանչեց։ Քննարկում են հետագա գործողությունները։ Մինչ Ավետիսյանը կկատարի հանձնարարականը, նրա մասին զրուցենք ստորաբաժանման ղեկավարի հետ։ Համայնքային ոստիկանության տեսուչ Ավետիսյանը գրագետ բանիմաց ծառայող է։ Տիրապետում է իր ծառայությունը կարգավորող հրաման հրահանգներին իրավական ակտերին։ Մշտապես լինում է իր կողմից սպասարկվող վարչական տարածքում ազգաբնակության կողքին ապրում նրանց հոգսերով։ Համայնքային ոստիկանության տեսուչ Ավետիսյանը 2020 թվականի ընթացքում բացահայտել է հանցագործության բազմաթիվ դեպքեր, հայտնաբերել հետախուզվող անձանց։ Նշեմ, որ առանց մի վայրկյան վարանելու անդամագրվել է հայրենիքի պաշտպանության գործին եւ իր մասնակցությունն ունեցել 44-օրյա պատերազմին։ Որպես բաժանմունքի պետ գոհ եմ նրա ծառայությունից եւ իր մարդկային որակներից։ Յուրաքանչյուր համայնքային ոստիկանության տեսուչ պետք է իմանա իր կողմից սպասարկվող տարածքի սահմաններն ու առանձնահատկությունները, ճանաչի բնակիչներին, ուսումնասիրի եւ անմիջական ղեկավարին ներկայացնի սպասարկվող տարածքի օպերատիվ իրավիճակը։ Ավետիսյանի կողմից սպասարկվող տարածքը Ջրվեժ գյուղում է, որտեղ նա պարբերաբար շրջայցեր է իրականացնում, լսում է բնակիչների դիմում բողոքները, անհրաժեշտության դեպքում իր իրավասության սահմաններում հարուցում վարչական վարույթ, կազմում վարչական երևախախտումների վերաբերյալ արձանագրություններ։ Բնակիչները ոչ միայն ճանաչում, այլև մեծ գոհունակությամբ ու հարգանքով էին խոսում գյուղի համայնքային ոստիկանի մասին։ Ինքը մոտենում է բնակչությանը, ոնց որ իր ընտանիքին է մոտենում։ Ես շնորհակալ եմ, վատ բան հլոր չեմ լսել։ Ինքը հասնող է, ահազանգ բոլնում է, շուտ հասնում է, շատ պատասխանատու է։ Մինչ Ավետիսյանը կլսի անհաշտ հարևանների մյուս կողմին, որի վարքից դժգոհել էր բնակչուհիներից մեկը, մենք էլ լսենք, թե լավագույն համայնքային ոստիկանին ինչպես են բնութագրում գործընկերները։ Չեմ հիշում մի դեպք, եւ Ավետիսյանը զլանայր ծառայից ընկերներին օգնել։ Գրանցված լինի ազանգիր անունով, թե ոչ, միևնույն է, մշտապես հետաքրքրված է գործով եւ պատրաստակամորեն կանգնած է իր ընկերների կողքին։ Համայնքային ոստիկանության տեսուչի աշխատանքը հետաքրքիր է նրանով, որ ամեն օր շփվում ես բնակիչների հետ, տեղեկանում ես նրանց խնդիրներից, ինչու չէ նաև նրանց հոգսերից։ Նման շփումները կարևոր են նաև հանցագործությունների բացահայտման գործում, օրինակ 2020 թվականի Ջրվեժ համայնքի վարչական տարածքում կատարված բնակարանային գողությունների վերաբերյալ ստացած տեղեկություններ եւ համագործակցելով բաժանմունքի քրեական հետախույզների հետ բարձեցին կասկածյալների ինքնությունը եւ բերման ենթարկեցին ոստիկանության Կոտայքի բաժին։ Ինչ վերաբերվում է պարգևատրմանը, Ավետիսյանն այս մասին համեստաբար լռում է։ Հաճելի է ինչ խոսք, բայց դե հո պարգևատրման համար չենք ծառայում, ասաց ու ժպտաց տարվա լավագույն համայնքային ոստիկանը, ամփոփելով մեր հանդիպումը։ Մեր թողարկումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։ Հայաստանի անկախության 30-ամյակի առթիվ կազմակերպված միջոցառումների փորձի մասնակիցների անվտանգությունն ապահովելու նպատակով սեպտեմբերի 20-ի ժամը 17:00-ից փակ կլինեն Հանրապետության հրապարակ մտնող բոլոր փողոցները։ Սեպտեմբերի 21-ին ժամը 15:00-ից մինչև միջոցառման ավարտը փակ կլինեն դեպի Հանրապետության հրապարակ տանող փողոցները՝ Աբովյան փողոցը, Աբովյան-Թումանյան փողոցների խաչմերուկից, Նալբանդյան փողոցը, Նալբանդյան-Թումանյան փողոցների խաչմերուկից, Հանրապետության փողոցը, Հանրապետություն-Թումանյան փողոցների խաչմերուկից, Վարդանանց փողոցը, Սախարովի հրապարակից մինչև Վարդանանց փակուղի, Արամի փողոցը, Խանջան-Արամ փողոցների խաչմերուկից դեպի Նալբանդյան փողոց, Տիգրան Մեծի պողոտան, Տիգրան Մեծի պողոտա, Խանջան փողոց խաչմերուկից, Վազգեն Սարգսյան փողոցը, Շահումյանի հրապարակից, Ամիրյան փողոցը, Ամիրյան փողոց Մաշտոցի պողոտա խաչմերուկից, Բուզանդի փողոցը, Բուզանդի փողոց Մաշտոցի պողոտա խաչմերուկից։ Ժամը 20:00-ից կսահմանափակվի նաև հետևյալ
հետևյալ հասցեներ քաղաքացիների ելումուտը՝ Վարդանանց փողոցի 2-ից 16 զույգ համարների հասցեներ, 16-1, 16-2, 5-ից 11 կենտ հասցեներ, 11-4 եւ հարակից շինություններ, Հանրապետության փողոցի 59-ից 67 կենտ համարի հասցեներ, 58-ից 70 զույգ համարի հասցեներ եւ հարակից շինություններ, Տպագրիչների փողոցի 3-ից 5A կենտ հասցեների շենքեր, 4 եւ 6 զույգ հասցեների շենքեր եւ հարակից շինություններ, Նալբանդյան փողոցի 46-ից 50 զույգ համարների շենքեր, 50-1, 50-2, 50-3 եւ հարակից շինություններ։ Հանրապետության հրապարակ քաղաքացիների մուտքը կթույլատրվի ժամը 18:00-ից։ Խնդրում եւ հորդորում ենք մեր քաղաքացիներին վերոնշյալ օրերին եւ ժամերին ավտոմեքենաները նախապես դուրս բերել նշված տարածքներից։ Բացի այդ, նույն օրը Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյակի միջոցառումների շրջանակում մայրաքաղաքի մի շարք փողոցներում կանցկացվեն ուժային կառույցների ստորաբաժանումների քայլերթեր, որոնց ընթացքում կսահմանափակվի երթևեկությունը հետևյալ փողոցներում։ Սեպտեմբերի 21-ին ժամը 12:00-ից 13:00 փակ կլինի Գայի պողոտան, Գայի պողոտա, Գյուլիք-Հևխյան փողոց խաչմերուկից Գայի պողոտա, Թոթովենց, Նանսենի փողոցների խաչմերուկ։ Ժամը 14:00-ից 15:00 Գարեգին Նժդեհի փողոցը, Գարեգին Նժդեհ Մայիսի 9 փողոցների խաչմերուկից Գարեգին Նժդեհի հրապարակ։ Ժամը 14:30-ից 15:30 Մաշտոցի պողոտան, Ֆրանսիայի հրապարակից Մաշտոցի պողոտա, Ամիրյան փողոց խաչմերուկ։ Ժամը 14:00-ից 15:00 Տիգրան Պետրոսյան փողոցը, Տիգրան Պետրոսյան Սասնա Ծռեր խաչմերուկից։ Ժամը 14:00-ից 15:00 Ազատության պողոտան, Լամբադայի կամուրջից Ազատության պողոտա, Բաբայան փողոց խաչմերուկ։ Ժամը 14:00-ից 15:00 Էրեբունու փողոցը, Էրեբունու հրապարակից Էրեբունու ազատամարտիկների փողոցների խաչմերուկ։